Շնորհակալություն։ Իրականում շատ տպավորիչ ելույթ էր ձեր ելույթը և ազդեցիկ։ Ես ուզում եմ հատկապես ձեր ուշադրությունը հրավիրել մի իրավիճակի վրա, որով Հայաստանը հիմա անցնում է։ Նաև ձեր խմբակցությունից հարցեր հնչեցին գիտական ուսումնասիրությունների և մոդելների վերաբերյալ, որոնք կարող են դրված լինել կառավարության կառուցվածքի հիմքում։ Այն իրավիճակը, որով Հայաստանը հիմա անցնում է, դա բեկումնային իրավիճակ է, այսինքն մենք թողում ենք նախկին համակարգը, նախկին կարծրացած բուրգերը և անցում ենք կատարում նոր համակարգի, և այս անցումը կտևի դեռևս որոշակի ժամանակահատված, և իրավիճակը աննախադեպ է, այսինքն չկա նմանօրինակ նախադեպ, և մենք չենք կարող այդ նախադեպը ուսումնասիրել, փորձը ուսումնասիրել, պատմությունը ուսումնասիրել, դրա հիման վրա անել եզրակացություններ ապագայի մասին և ասել, ահա, այս գիտական մոդելը ընկած է կառավարության կառուցվածքի հիմքում, այսինքն նմանօրինակ մոդել չէր կարող ընկած լինել, որովհետև մենք աննախադեպ իրավիճակում ենք։ Եվ աննախադեպ իրավիճակը, ինչպես ամենուր աշխարհում և բոլոր ժամանակահատվածներում, մեծացնում է նաև անձերի դերը ի հակակշիռ ինստիտուտների։ Այո, ես կիսում եմ, պարոն Սիմոնյան, ձեր կարծիքը, որ ինստիտուտները պետք է ամրագրեն և ամրապնդեն և երաշխիքներ տան ժողովրդավարության համար, բայց ներկա բեկումնային փուլում մենք պետք է շատ ուշադրություն դարձնենք նաև անձերի վրա։ Եվ կարծում եմ կառավարությունը իր կառուցվածքը առաջարկելիս նաև հաշվի առել այն անձերին, ովքեր վստահելի են և ովքեր կարող են կատարել այս կամ այն աշխատանքը։ Այդ նույն առումով նաև շատ դժվար է ժամանակացույցի մասին խոսել։ Այս նույն պնդումները նաև ճիշտ են կառավարության ծրագրի մասով, որովհետև իրողությունները և պրոցեսները, որ մեր երկրում տեղի են ունենում, դրանք հիմա թվերով շատ դժվար չափելի են։ Եվ անգամ տնտեսական աճը, որ մենք ունենանք տարվա վերջում, թվերով շատ դժվար չափելի է, որովհետև մենք նույնպես չենք պատկերացնում այն գործընթացները, որոնք տեղի են ունենում և տեղի կունենան առաջիկայում, քանի որ իրավիճակը, որի մեջ մենք ապրում ենք, աննախադեպ իրավիճակ է։ Երկու բառ գյուղատնտեսության նախարարության մասով, քանի որ դա ամենաշատ քննարկվող թեման է։ Իրական երեք սցենարներ կան այս նախարարության մասով, նաև ձեր առաջարկությունների մեջ։ Մի սցենարով մենք տեսնում ենք դա որպես առանձին նախարարություն, ինչպես դուք առաջարկում եք ձեր մոդելի մեջ։ Մյուս սցենարով մենք տեսնում ենք դա տարածքային կառավարման նախարարության կազմում։ Մյուս սցենարը առաջարկվող սցենարն է։ Բոլոր տարբերակները ունեն և ուժեղ, և թույլ կողմեր։ Օրինակ, տարածքային կառավարման նախարարության մեջ լինելով, մենք ունենայինք գյուղի զարգացման հետ ներդաշնակ գյուղատնտեսության զարգացման ռազմավարություն, ջրերի համակարգի կառավարման հետ ներդաշնակ, որովհետև դրանք նույն կառույցի մեջ կլինեին։ Այս տարբերակը, որը ներկայացված է կառավարության կողմից, ելնում է այն հանգամանքից, որ մենք ունենանք գյուղատնտեսությունը որպես մեր տնտեսության մրցունակ ճյուղերից մեկը, և այս մրցունակության բարձրացումը և արտահանման միտվածությունը ավելի շատ էկոնոմիկայի նախարարության խնդիրներից է։ Ես խնդրում եմ նաև կառավարությանը քննարկել մեր տարբեր գործընկերների, այդ թվում և Բարգավաճ Հայաստան կուսակցության, էկոնոմիկայի նախարարության հետ, գյուղատնտեսության նախարարության միավորման դեպքում, նաև անվան հետ կապված խնդիրը, որովհետև մարդիկ գտնում են, որ դա էական է և որոշակի հիմքեր կան նաև այդտեղ։ Իհարկե, ինչպես պարոն Մանուկյանը նշեց, մենք հիմա ավելի շատ խոսում ենք ձևից, ոչ թե բովանդակությունից։ Եվ երբ որ ձևերը կզարգանան և կհասկանանք, որ նոր ինստիտուտներ են պետք, մենք խոսենք նոր ձևերի մասին։ Այս պահին կառավարությունը առաջարկել է այս տարբերակը։ Ես գտնում եմ, որ այդ տարբերակը
իրավունք ունի գոյություն ունենալ, անկախ այն հանգամանքից, որ ես ինքս որոշ հարցեր կան, որ այլ կերպ կանեի հնարավոր է։ Բայց այս պահին ես վստահում եմ կառավարությանը և առաջարկում եմ, որ մենք հնարավորություն տանք ծրագիրը իրականացնելու համար կառավարությանը ունենալ առաջարկված կառուցվածքը։ Շնորհակալություն։